Վիկտորիա Սիլվեր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը բնապահպանության նախարարություն կրկին փորձաքննության հայտ է ներկայացրել Մարտիկետի հանքային դաշտի Մարտ Պրավաշեն Բուդաղի ձորի ոսկի բազմամետաղային հանքերի վակման տարածքում երկրաբանական աշխատանքները շարունակելու, պաշարները գնահատելու և դրական արդյունքի դեպքում հետագա շահագործման համար։ Հիշեցնենք, որ ընկերությունը նշված հանքերի վակման համար երկրաբանական աշխատանքների փորձաքննության հայտ է ներկայացրել նաև 2014 թվականին։ Մարտ Պրավաշեն Բուդաղի ձորի ոսկի բազմամետաղային երևակման կենտրոնը գտնվում է Մարտ գյուղից մոտ 5 կիլոմետր հեռավորության վրա, իսկ Լորուտ գյուղից մոտ 2.5 կիլոմետր։ Նախորդ 830 հեկտարի փոխարեն ընկերությունն այժմ նախատեսում է ուսումնասիրություն իրականացնել 411 հեկտար տարածքում։ Ուսումնասիրության նախորդ էտապում մեր կողմից իրականացվել է նախինում կատարված աշխատանքների հավաստում, աշխատանքները ստուգողական նմուշարկման միջոցով, որը ցույց է տվել հուսադրող արդյունքները, այսինքն խորհրդային տարիների ժամանակ եղել է ուսումնասիրություններ, մենք ուզում ենք տեսնենք դա բանը արժանահավատար թե չէ, դրա համար կատարեցինք որոշ տարածքներում վերանմուշարկում աշխատանքներ և ուսումնասիրություններ։ Երկրաբանահետախուզական աշխատանքների արդյունքում եղած պաշարները գնահատելու և ցանկալի արդյունքի դեպքում հետագայում ընկերությունը նախատեսում է այստեղ հանք շահագործել։ Թումանյան խոշորացված համայնքի Լորուտ վարչական բնակավայրում ընկերության տնօրենի և սեփականատեր Արմեն Գևորգյանի բնակիչների հետ հանդիպման նպատակն առայժմ ուսումնասիրություններ կատարելու համար համաձայնություն ստանալն էր։ Հանդիպման ժամանակ հավաքվածները իրենց հուզող հարցերն ուղեցին, ծանոթացան նախագծին, սակայն թե հանքը շահագործելու դեպքում բնապահպանական ինչ վնասներ կհասցվի գյուղին, բնապահպանության նախարարության աշխատակիցը չպատասխանեց, պատճառաբանելով, որ քանի դեռ ուսումնասիրություններ չեն կատարվել, հարցին հստակ պատասխանել հնարավոր չէ։ Հիմա ես չեմ հասկանում, հլը մենք բանը չենք քթել, ձուկը չենք բռնել, արդեն ասում ենք ոնց խորովենք։ Հանդիպման ավարտին լորուտեցիները միաձայն մերժեցին ընկերության առաջարկը։ Ժողովրդի հետ համագործելուց հետո ներկայացնում եմ ես մարդկանց, որ չկա հստակ նախագիծ, աշխատանքային պլանը, մեր լավ ու վատ կողմերը չներկայացվեց, դրա համար մարդիկ դեմ են։ Որտեղ ոչ մի գարանտիա չկա, որ վնաս չի տա այդ ամեն ինչը։ Թեկուզ եթե մի կով էլ գնա անգնի թանկապորը, ոնց որ հիմա է անգնում Սովետի փորած փոստերը, էլի վնաս է ժողովրդի համար։ Թումանյան խոշորացված համայնքի ղեկավար Լևոն Զավարյանը առաջարկեց հանրային քննարկում անցկացնել նաև Մարտ բնակավայրում, քանի որ նախատեսվող հանքի տարածքի մի մասը Մարտի տարածքում է գտնվում, առաջարկությունը կներկայացվի բնապահպանության նախարարություն։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։